Բարև բոլորին, մի քանի ձեր հետ եւ ես Սիման ձեզ ցույց կտամ ինչպես կարելի է հետ գնել iOS 7.1.2. Եթե դուք ունեք iOS 8 եւ ձեզ դուր չեկա, օրինակ ինձ, եւ ուզում եք հետ գնալ iOS 7.1.2-ի միջոցով միայն 7.1.2 կարող եք գնալ, այլ ոչ թե այլ վերսիաներ, դուք կարող եք այն անել հեշտությամբ, քանի որ դեռ Apple-ը թույլատրվում է։ Իսկ միաժամանակ հետո հնարավոր է, որ Apple-ը չթույլատրի, նենց որ եթե դուք ուզում եք անպայման հետ գնալ, պետք է անել ինչքան շուտ այնքան հնարավոր է։ Բացի դրանից էլ ես գիտեմ, որ ասենք Apple-ը հիմնականում սխալներ էր անում, ասենք iOS 7-ի նման սկզբից, որ դուս եկավ iOS 7-ը ահա որ խայտարակություն էր, բայց հետո սկսեց դզվել եւ 7.1-ը արդեն ահագին դզվեց։ Ես դեռ պահում եմ 8-ը սիմ եւ այնպես եմ անում, որ ասենք սպասեմ, որ update-ները դուս գան, որպեսզի ես իհարկե պատմեմ ձեզ այդ update-ի update-ների մասին։ Բայց եթե դուք ուզում եք իհարկե նորմալ օգտագործեք ձեր iPhone-ը, որ iOS 8-ի նման problem-ներ չլինեն, կարող եք հետ գնալ։ Նշեմ, որ ձեզ պետք է հիմա iTunes պետք է վերջի վերսիան, որը որ կոպչվում է 11.4, խնդրեմ, պետք է ստուգել, տվյալ ծրագիրը, տվյալ ձևը, կարելի ասել, աշխատում է նաև PC-ի եւ Mac-ի ցանկացած այլ պլատֆորմայի վրա, այսինքն դուք համակարգչով եք կապ չունի, նույն ձև եք անում, գրում եք Google-ում download iOS 7.1.2 IPSW, խնդրեմ, ես դա գրել եմ, եւ սխում եք այս լինկերից, որը որ ցանկանաք, ես սխում եմ օրինակ առաջինը, այստեղ կհայտնվի կայք, որտեղում դուք կարող եք որտեղ կարող եք քաշել ձեր iPhone-ի կամ iPad-ի կամ iPod Touch-ի 5-րդի իհարկե վերսիայի ֆայլը, նշեմ, որ դու ձեր վերսիան կարող եք գտնել ընդամենը նայելով ձեր iPhone-ի հետևի հակառակ կողմից փոքր թիվ կա ներքևը գրած, ասենք A1457 կամ A1459 եւ այլն, կամ էլ կարող եք գնալ ընդամենը Geekbench application, եթե տեսնում եք հիմա iPhone-ի մեջ, մտնում եք Geekbench եւ այստեղ տեսնում եք ձեր iPhone-ի վերսիան, իմը կոչվում է iPhone 6.2, այսինքն իմը CDMI վերսիան է։ Եթե գրած լինի ձեր մոտ 6.1, ապա դա ձերը GSM-ն է։ Geekbench 3 application-ն է, չեմ գումարով թե առած գումարը, բայց եթե սրան ունեք, կարող եք սրանով ստուգել ձեր վերսիան, բայց ինչքան գիտեմ, կարող եք նաև ստեղով ստուգել, այնպես որ ես ունեմ ցույց տուգում։ Ասեք տեսնենք, արդյոք կա։ Ինչն ասած, ստեղով ես չեմ տեսնում մի վերսիան որտեղ է գրած հեռախոսի մոդելը, բայց այն դեպքում ստուլ լինում է նայել Geekbench-ով, այնպես որ իհարկե problem չկա, քանի որ կամ CDMI-ը ձերը կամ GSM, կարող եք երկու ֆայլն էլ ստեղից քաշել սայթից, եթե մեկը չլինի, ապա մյուսը կլինի։ Problem չկա, սխալ չեք կարող դուք ինստալանել, ինքը պարզապես ձեզ թույլ չի տա։ Իսկ հիմա եթե քաշել եք ձեր ֆայլը, սա արդեն ձեզ պետք չի, գնում եք iTunes, միացնում եք ձեր iPhone-ը iTunes-ին, որից հետո իհարկե անում եք կոպիա։ Պարտադիր արեք կոպիա, այս ասած կոպիուսի չի ասած ռուսերեն կամ backup now կլինի անգլերեն, տվեք կոպիա անել։ Նշեմ, որ եթե դուք չունեք կոպիա iOS 7.1.2-ի վրա արած, այսինքն մի քանի օր կամ մի քանի ամիս առաջ կոպիա եթե դուք չունեք եւ հենց հիմա ձեր iOS 8-ով տակ կոպիա, ապա ուշադիր լսեք, եթե կոպիա եք տալիս iOS 8-ով, ապա ձեր device-ը iOS 7.1-ով չի վերականգնվի, այսինքն ինչ որ դուք ունեք ձեր iPhone-ի մեջ, ամբողջովին կջնջվի, կդառնա նոր գնաց հեռախոս։ Այդ դեպքում խնդրում եմ, եղեք ուրախadir, եթե դուք չունեք կոպիա, խորհուրդ տամ չմի արեք, քանի որ եթե անեք 7.1.2 գցեք, ապա ամեն ինչ կջնջվի։ Իսկ եթե ունեք կոպիա iOS 7.1.2-ի համար, այսինքն դուք վաղուց արել եք դեռ մինչև 8-ը ձայնագրելը, ապա problem չկա, կարող եք հենց 8-ով 7.1.2-ով հետ բերել ձեր iPhone-ը հենց այդ ժամանակ, երբ որ դուք կոպիա եք արել։ Նենց որ 8-ով եթե կոպիա եք անում, աշխատում է միայն 8-ով։ 7-ով եք կոպիա անում, աշխատում է միայն 7-ով։ Նենց որ եթե ուզում եք 7 գնանք, դες պետք է 7-ի ֆայլ։ Բայց եթե ասենք ձեր հեռախոսի մեջ ամեն ինչ դուք գցել եք ձեր համակարգչի մեջ, եթե ձեզ 1-ը ինչ ունեք ձեր հեռախոսի մեջ, դες կարևոր է գնալ հետ, ապա հիմա անում եք ամենավերջի քայլը, այստեղ կա վաստանալից iPhone կամ restore, եթե PC-ով եք, այսինքն Microsoft-ի համակարգչով եք, ապա սխում եք Shift եւ սխում եք Shift-ը սխմած եք բառում եւ Touch եք անում, այսինքն սխում եք այս գրացի վրա, եթե Mac-ով եք, կոնկրետ ես հիմա Mac-ով եմ, ապա Alt եմ սխում եւ այսեն վաստանալից iPhone, որից հետո դες այսպեսի հարց կտա, այսինքն պետք է անջատել նայցի iPhone-ը, սա պետք է անել iCloud-ով։ Հիմա ես սա կանեմ, կմտնեմ iCloud, բայց քանի որ ես չեմ ուզում ինֆորմացիաները ստեղ ցույց տամ, ձեզ ես պարզապես կփակեմ սենց, որպեսզի անջատեմ iCloud-ը։ Քանի որ այնտեղ պարոլա պետք գրել, իսկ ես չեմ ուզում, որ պարոլը երևա իհարկե, պարզապես պետք չի։ Այստեղ մտնում եք settings, iCloud, որից հետո ներքևում find my iPhone-ը անջատում եք։ Ձեր պարոլն է պետք գրել, ձեր Apple ID-ը,
եւ տալ անջատել։ Նշեմ, որ find my iPhone-ը եւ անջատման ձեզ mail կգա։ Ձեզ հասցեին mail-ը գալու, որպեսզի իմանաք, որ ինչ-որ մեկը ձեր հեռախոսը անջատել է find my iPhone-ը։ Հիմա եթե դուք քաշել եք ֆայլը, խնդրեմ desktop-ի վրա իմոտ ֆայլը կա, iPhone 6.1.2, 7.1.2 version restore։ Այս այս ֆայլն է, դες պետք IPSW ֆայլը։ Հիմա սխմում եմ ես, ինչպես ես ասացի, վաստանավիճի վրա եւ ընտրում եմ այդ ֆայլը, հեսա խնդրեմ, որից հետո այսպեսի հարց կտա։ iTunes Satriot-ի վաստանավիճ, այսինքն ամեն ինչ ճիշտ է, եթե սխմեմ վաստանավիճ հենց հիմա, իմ iPhone-ը կջնջվի եւ կդառնա iOS 7.1.2։ Ինձ հարցրեցին, որ արդյոք ես կարող եմ update անել նորից iPhone iOS 8-ի վրա։ Իհարկե, պարզապես գնում settings, տալիս եք update, եթե ուզում եք։ Միշտ կարող եք դուք update անել, այնպես որ problem չկա։ Ես չեմ սխմի, քանի որ չեմ ցանկանում։ Եթե սխմեմ, ապա 10 րոպե կամ 20 րոպե նայած ինչքան կտևի, ձեր մոտ այս վերևում, այստեղ վերևում, այս որտեղ որ հիմա ցույց եմ տալի մկնիկով, այդտեղ կլինի process-ը, որ հետո iPhone-ի վրա կշառնակեք process-ը եւ արդեն կարող եք օգտվել ձեր iPhone-ից 7.1.2-ով։ Մերսի որ նայեցիք վիդեոն, ես ասքան եմ ցույց տալի, քանի որ պարզապես չեմ ուզում ջնջեմ իմ iPhone-ը, եւ կհանդիպենք մոտ ապագայում։